Երևի դիտել եք մայիսի 28-ի պարադը, որքանով է բարոյական բանակն օգտագործել քաղաքացիական պայմանագրի նախընտրական քարոզչության համար։ Չէ, բանակը չի կարելի, էդի չի կարելի, չի կարելի, էդի սարքով շինծը մանրեր են ծավատ տանը։ Իրաց քարոզչությունն է, իրաց նպատակից հետը, սաղին է ուժով, եսին, մինչով, քաշեն բան, իրաց քարոզչության մեջ։ Մի խոսքով ասեմ, անբարոյականությունը սրանց այս իշխանությունը բարոյական գնահատական տալս կես խալել է, սրանք լրիվ անբարոյական իշխանություն է։ Մի քանի օր առաջ Էդուարդ Շարմազանովը սրանց են անբարոյականության ցանկը շատ լավ ներկայացրել է, բայց վերջում մի բան չի ասել։ Վերջում նա ասած պիտար սրանք, որ բարոյականությունից խոսում են, հենց ինքը դա անբարոյականություն է։ Այդ մեկը չասած Էդուարդը։ Աշկակապություն էր, աշկակապություն։ Նա ինքը ուզում է իրան արդարացնի, որ 7 միլիարդ, 8 միլիարդ ինչ որտեղ է ծախսել, սուտ է։ Բանակը պիտի ապաքաղաքականացված լինի։ Չէ, բանակի իր տեղը պետք է ունենա, նա ինչ գործ ունի բանակի հետ։ Չէ, ճիշտ չի։ Գլխավոր այդ պատճառը ինձ թվում է կայանում է նրանում, որ յանի ձայներ գնում է նրան, որ ձայներ փոկեն բանակից։ Տես, մենք ուշադրություն ենք դարձնում, տես, մենք էս ենք կարել, են ենք կարել։ Լրիվ նպատակները իրանց գնում է դրան, էլի, որ փապկացնեն, քաշեն դեպի իրենց, բայց դե ձայները այնեցա, որ ինքը կարել ասած այդքան ձայն չունի։ Բա ինչ էր, քարոզ արշավ էր, ինչի համար 8 տարի այդ բանը չեղավ, որ ընտրությունները մոտիկ էր դրա համար, 10,000 ավելացրեցին, ինչ կա շարքեր, թքեմ այդ 10,000-ի վրայի, թող մենակ հանգիստ լինի մեր երկիրը, խաղաղ լինի, մտնում ես Երևան, բացի հայից ոչ մի ազգ չկա, ինչ ազգեր են, արաբ են, ադրբեջանցի են, թուրք, ով գիտի, հայ չկա, այդ ցավը տանեմ Երևանից իջնում։